Abu Shimega bidialas yeti chaskanas vor amerigam yatsal nahantnera haygagani pari luis Pari Luis Sener Yeregva zrakiri aratsarga vor tsezi nergayatsretsin arten modavorapes 15 tari e gsem yev marti ksem vor yes amian te kknatadem bats aratsakner chem tner bats kani vor mer aski meche shat ushimner shat chen ayl abushnere shat en Yeregva zrakire me ankam yevs pit kknem vaga 5-7 օրը, որ ըմբռնեք հայերեն լեզուն, ինչպես կնանք, բարդացրել չէ, այլ սիրողական դարձնել մեր բոլոր երեխաներում, որ ուզեն չուզեն խոսին հայերեն, ինչու, քանի վերջաճան տրամբի դստանան։ Օ, չէ, մեր լեզուն շատ մաքուր լեզու է եւ ամեն մարդ բարդավոր է, չէ, ժամանակներ անցան։ Ինչու՞ է, արիա վաղվա համար է։ Այսօր սիրելիներ, առաջին հատվածը հարցազրույցի նվիրազեմ, որ մեն ետ թուք կրնակ հերացանել, պես մինչև գեզ ժամ չեք կրնար հերացանել, քանի որ մի քանի օր առաջ Հայաստանին ժամանած է նվազակունի ինձ համար սիրելի, ձեզ շադրուն համար սիրելի, երկիչ Անդրեն, Փայլուս Անդրեն։ Լույս բարի Ստեփան ջան։ Լավ ես։ Արքաստու շատ լավ է։ Ինչ, հասկացանք նորեն։ Խնդրեմ, թուն լավ ես, քանի որ թուն ես զգում լավ, աստուծո հետ կապ չունի։ Աստված տալիս է, որ ես լավ լինեմ։ Աստված չի դալիս, թուն եթե լավ չուտես, լավ չի սնվես, լավ թուն քեզի չի նայիս։ Ես լավ ինձ չեմ նայում, բայց աստված լավ նայում է։ Ինչու, ադո մասին ինչու խոսինք հիմա, հետո ուրիշ բանի մասին խոսինք։ Անդրե, 2018 թվական, եւ ինչ նորություններ կա Անդրեի երաժշտական ասպարեզի մեջ։ Նորությունները ճիշտ ասած շատ են, քանի որ 2017 թվականը ամրանը, ողջ ամրանը աշխատել եմ եւ 3 տեսալովակ եմ նկարահանել, որոնք որ հերթականությամբ պետք է արդեն լույս տեսնի, այո։ Մի քանի ամիս առաջ Պապջան տեսալովակը լույս տեսավ, մի քանի օրից, մի քանի շաբաթից պետք է լույս տեսնի նոր տեսալովակ Ծաղիկների աշխարհում, որը որ ես կատարում եմ Նինի Շերմադինի Վրացուի աղջիկ երգչուհու հետ, ով Սիրուն Սիրունը միասին ենք կատարում եւ անցյալին կատարած։ Այո, անում ենք երկրորդ պրոջեկտը այդպես հայկական, այո, մաքուր հայերենով նախագիծը, նախագիծ, երկրորդ նախագիծն ենք անում, ես սխալական եմ, երկրորդ նախագիծն ենք անում Ծաղիկների աշխարհում հայերեն վրացերեն եւ վերջում էլի երգում ենք բոլորս հայերեն, քանի որ վրացիները շատերը համարում են, որ ով Սիրուն Սիրունը եւ Ծաղիկների աշխարհումը նրանցն է, բայց ես փորձում եմ գոնե ինչ որ այս աշխատանքներով ապացուցել հակառակը։ Երրորդ նախագիծը ի՞նչ է։ Իր հետ չէ, նոր տեսալովակ, երկու տեսալովակ, բայց երեք հատ։ Մեկ տեսալովակ կա։ Նոր երգ են։ Այո, նոր երգ է։ Նոր երգ է։ Երգ, որը որ հատուկ ինձ համար գրված էր, մյուսն էլ էր ինձ համար գրված, Ծաղիկներ աշխարհումը գրեթե բոլորին հայկական։ Առաջին խորակերը ի՞նչ էր։ Պապ ջան, ես իմ հայրիկին պապա եմ ասում։ Հա, բայց ինչու օրինակ եմ, որ հոգիս չէ, այլ ջան։ Դե հիմա Բարսկերի բարսկերով ենք ասում ադիգ։ Դե հիմա մենք նույն շրջանում ենք ապրել, փոխանակվել ենք խոսքերով։ Բայց սովետ միջուն արդեն քույրություն չունի։ Դե չունի, չունի, բայց մեր մեջ մնացել է, արյունը չենք կարող լինել։ Ուրեմն ասկայինը, ինչ որ է։ Ասկայինը միչև այն ադեմ, որ այստեղ ժակոլ հոգիս, հայրիկ հոգիս։ Հայրիկ հոգիս, դե ավելի ես ինչպես որ դիմում եմ իմ հորը, ես այդպես սուզեցի երկեմ։ Միչև ադեմ, որ նորն ես ստեղծում եւ չես ընթորնագում, ադիգա ամենեն կարևորն է, քանի մեր ասկի քոյադևելը նոր ստեղծելովն է, ոչ թե ընթորնագելովն։ Այո։ Ուրեմն Ամերիկա եկար, այս ինչ որ գիտեմ, հադուկ ծերնարկ մունիս, որ պիտի գադարես Խենթերի օրվա համար։ Ինչ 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 Հելոյինը անցել է, Ստեփան ջան։ Խենթերին անցել է, Խենթերի օրը անցել է։ Աս եկող ինչ է։ Խապվողների օրը։ Ես սիրահարների օրը։ Սիրահարների օրն է, այո, բայց փետրվարի 14-ին։ Իրականում մատ որ սիրահարված գահամարենք ինքը, խապված պետք է լա։ Այո, ունեմ
ձեռնարկ, որտեղ որ պետք է ելույթ ունենամ, պետք է երգեմ, գրեթե իմ 20 տարիների ընթացքում միշտ երգել եմ սիրո մասին, մինչ այսօր էլ երգում եմ սիրո մասին, եւ այդ օրը լինելու է սիրո երգերի հռավարություն, կարելի ասել, որովհետեւ բոլոր տարիների երգերս, որոնք որ նվիրել եմ Սիրահարվել, իմ երգերի տակ շատ են մարդիկ սիրահարվել, բարիշել, իրար սեր խոստովանել, շատ դեպքեր ա եղել։ Եղել ա, որ զույգը չի սիրել, օրինակ տղան ստիպված աղջկա համար տոմսը գնել եւ աղջիկը եկել է իմ համերգին կամ բարիշել են, շատ շատ պատմություններ, շատ հետաքրքիր պատմություններ կան։ Բարիշելենին հայերեն ինչ է։ Բարիշելեն նրանք իրար հետ լուծում են գտել խնդիրի։ Խնդիրը լուծել են։ Բայց հարցը ասիկ է, իսկապես հավատում ես, որ սեր գոյություն ունի։ Այսին դղամարդու եւ իգական սերը, հիմա նայես զավագի հանդեպ, ձնողի հանդեպ սեր հասկացողությունը, բայց դղա աղջիկ իրար ու իսկապես սիրում են, հավատում ես, որ սեր գոյություն ունի։ Մեր տանը սեր է ապրում եւ ես եւ քույրս մենք սիրո պտուղներ ենք։ Այսինքն սերը ես տեսնում եմ իմ ընտանիքում։ Խոչընդոտներ լինում են։ Այսինքն ծնողի բոլոր ընտանիքներում մեջի սերի արդահայտությունը վերջավորության եղած է երկու զավակները։ Այսինքն կա այդ սերը մեր աչքի առջև, դու ես սիրո պտուղ եւ շատերը ովքեր որ այս պահին մեզ դիտում են, դա սիրո պտուղ են։ Ես համաձայն չեմ, բայց գիտեմ, որ ամսուն հիմա հոտ կհասնեմ, ինչ որ գիտեմ ամսուն 14-ը։ Վստահ եմ, որ դու հատելության պտուղ չես դու սիրում։ Եվ սիրո պտուղ։ Ես սիրում եմ, ես շատ բաներ եմ սիրում, բայց այդ խապքանքը, որ դրամատրվում է դղա աղջիկ եւ իգական սերի, սեր հասկացողությունը բավական ամոթեներ ծածկելու համար է։ Նրա մասին եք խոսում։ Սիրով ծածկել, ինչ որ։ Այդ փարով, այդ ամոթը աղջիկս չես կրնար, եւ թալ այս դղամարդու այդ անգողին մտնալ, բացի եթե սիրահարված չլաս։ Ամոթը, այսինքն բաժարապանում չէ, բայց ինչ որ ադոր մասին քիչ վեր չկան դրատարանակ։ Մեր համերգին նման խտրականություններ չկա, կարելի է գալ, երգել, պարել, ուրախանալ։ Եվ ինչ որ գիտեմ, դեղի ունենում այդ նույն խապվածների օրը, դետրվարի 14-ին։ Սիրո առհասարակ ես կարծում եմ, որ սիրո տոնը ոչ թե միայն պիտի լինի դետրվարի 14-ին կամ Սուրբ Սարգսի տոնին, այլ բոլոր օրերը, այսինքն մենք բոլոր ամբողջ չեն, գիտես։ Մենք բոլոր օրերը, այո, պետք է սիրենք։ Ես ամեն օր սիրում եմ։ Լավ է, բայց հետո ասում ես սեր չկա։ Չէ, սե այդ ինչ որ մարդիկ սեր են ասում, ադիգա չի գա, բայց ես ամեն օր, երբ որ սիրում եմ իգական սերին հանդիպում եմ, ասում եմ, ես ուզում եմ քեզի հիմա քրգեմ։ Ես ուզում եմ քո մարմինը չոյեմ։ Սա սիրո արդահայտությունն է։ Բայց ընդհանրապես ես մենք ասենք ամոթի չլար, մինչև որ ծաղիկը չի բերես, մատանին չի բերես, ճաշկերույթին չի դանիս։ Դե ադապտներ կան։ Սովորություններ, կան ադատներ, սովորություններ, նաև սովորություն, ադատը արաբերենն է, այլ ադա tradition։ Այսօր տասարան մի դասնին մեզ երթուն իրար հետ, ինչ որ է, ուրեմն փետրվար 14-ին Vertigo event venue որ գտնվի Գլենոքսի վրա երեկոյան ժամը 8-ին ճաշկերույթ պարանտես է։ Այո, ինքը ճաշկերույթ պարանտես է։ Եվ ամեն սիրային, եւ ոչ թե ռոմանտիկ, սիրային, ռոմանտիկ, ինչու ոչ, կարող է մարդիկ ամուսիններ են գալիս, ընտանիքներ են գալիս, դա մարդիկ, ովքեր որ դեռ պետք է խոստովանություն անեն, մենք է կլսենք նրանց խոստովանությունը։ Հա, դες բաները գա։ Ամենաչի սիրած փանս գիտես ինչ է։ Եվ որ դղամարդը ձունգի գուկա եւ գարաչարգե իգական սերին, որ գուսես հետս ամուսնանալ։ Այսինքն, դա դերական ներգրավում է։ Սիրայներ, 3-1-0-6-1-4-9-0-4-9 համարին զանգահարեցեք, ապահովեցեք հոյակապ երեկո է։ Սիրահարված գլակ, հոտ թերևս ավելի անգեղծ օրենք ընդնակ իրարու արդահայտվիլ, եւ մանավանդ Անդրեին այդ սիրային երկերուն դագը, վստահ եմ, որ 9 ամիսեն երեխայակ ունենակ։ Անդրե, ինչ որ գիտեմ, բավական կոորդինացիա ունիս, ջամփորդություններ ունիս տարբեր համերգներով, բաներով։ 2018-ը այդ տարին է, որ տարբեր դեղեր համերգներ միտած, կան ինչպես որ 2017-ը ստեղծագործեցիր, բայց համերգներով շատ քիչ, 1-2 Սիբիլին համերգին էր, որ եկար այստեղ։ Ինչ է ծրագիրները, այսինքն աշխարհի դարբեր դեղերը ճամփորդում։ 2017-ը ավելի շատ զբաղված է նախագծերով։ Ավարտեցի այստեղ Անդրենալին նախագիծը, մեկնեցի X Factor 9 ամիս այդ նախագծում էր զբաղվածությունս, բայց ընթացքում շրջագայել եմ։ Համերգների մեկնել եմ տարբեր երկրներ։ Լավ որ հիշեցիր, հիշեցուցիր X Factor-ը։ Ես եւ որ դիտում եմ, միշտ տեսնում եմ, որ Հայաստանի երդասարտները ուզում են անգլերեն գադարեն։ Էլի անցանք լեզվաբանական։
Հա, բայց նե, անգլերեն գադարող երկիչները երկրաքունթի վրա հազարավոր են։ Այո։ Բայց եթե հայերենով գադարեն եւ հայկական մաքուր խաղիկներով գադարեն, երկրաքունթը ամբողջ իրենց կսպասի։ Իմ խմբում խիստ դրվածք էր, ով չէր կարողանում հայերեն երգել, նա լքում էր նախագիծը մինչ հիմնական 3-ը, որովհետեւ հիմնական ծրագիրը, որը որ ես ներկայացնում էի իմ մասնակիցների համար, դա հայերենն էր։ Այսինքն հնարավոր է 10-13 համերգների ընթացքում լիներ 1 կամ 2 օտար լեզվով երգեր, որովհետև ամեն դեպքում ոչային փոփոխություններ պետք էին, որ մենք հասկանայինք, այս մարդը կարող է եւ ժողովրդական երգել, եւ հայկական էստրադային երգել, եւ ռոքային երգել, եւ ինչու ոչ, տարբեր ոճեր ենք փորձում, եւ ինձ մոտ հիմնական բոլոր տարիներին միշտ նախագծերում իշխել է հենց հայալեզու երգերը։ Հիմա օրինակի համար, եթե վերադառնանք սիրահարված մարդկանց, հայերենով երգիչը եւ որ հայկական սիրային երգ երգի, ավելի մարմինդ կփշակաղվի, չէ՞, քան թե որ անգլերենով I love you, չէ՞, քանի որ շատ հասարակ դարձած է այդ։ Դե մեզ հարազատ է մեր լեզուն, մեզ հարազատ են մեր երկերի լարեր, այդ որ մարդկանց կպնում են, դիպչում են մարդու հոգիների եւ սրտերին։ Ամսում 14-ի ծերնարգին գիտեմ, որ քեզ հետ այլ ուրիշ անհատներ են մասնակցում, որ հիմա պիտի հյուրընկալեմ իրեն, նրանց թերը ինչ է այս համերգի ընթացքում։ Իմ ընկերներս են ինձ հետ միասին, հատուկ հյուր է Հայաստանից Արփինե Գաբրելյանը, դերասանուհի եւ երգչուհի եւ շատ խելացի ոճային, ինչպես ասեմ, մարդ, որը որ շատ լրագրողական աշխատանքներ է տարել Հայաստանում զարգացման համար, օրինակ ամսագրեր կային, որոնք ես ամսագիրը, վաո ամսագիրը, խմբագիրն է եղել Մհերը, Մհեր Բաղդասարյանն է լինելու հաղորդավարը իմ ընկերս, լինելու են էլի անակնկալներ, լինելու են DJ-ներ, որոնք որ եւս ուրախացնելու են մեր հանդիսատեսին։ Մի ծաղկեփունջ մնե, որ դարբեր ծաղիկներով, բայց կան նաև անակնկալներ, այդ օրը նաև խաղարկվելու են տարբեր հետաքրքիր նվերներ, օրինակ լինելու է խաղարկություն, ինչ-որ զույգ շահելու է մի բան, եկեղեցի ձախսը տերևս, ոչ, այս Veg Travel-ի հետ միասին մենք խաղարկելու ենք ճամփորդություն, հովանավոր ունես, ճամփորդություն են, բայց արդյոք աղջիկան մայրը բիդարդուն է, որ աղջիկը իր սիրած դրանի հետ, ես վստահ եմ, որ SVHC-ի դվազ, ես վստահ եմ, որ զույգ Զուգահեռ կամ էլ եթե մայր եւ աղջիկ շահեն, մայրը կզիջի իր տեղը աղջկա զույգին։ Եղավ, շատ-շատ շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ նաեւ քեզ, Ստեփան ջան։ Հուսամ բոլոր սիրահարվածները ներկա գտնվին այդտեղ։ Իսկով սիրահարված չի թող գա եւ սիրահարվի այդ օրը։ Ադիգայա գարելի է, քանի մարդ առան իրար, քանի որ առիթը ամեն դեպքում հայկական, որտեղ որ այսինքն ենթադրես, որ այդ համերգի ժամանակ բավական անհատներ դերլան, որ կան, շատ կան անհատ աղջիկների խումբ, անհատ տղաների խումբ, ինչու ոչ, ես գնամ իմ 10 ընկերուներով ներկա կգնեմ, իհարկե, չեն ասել որ 10-ը աղջիկով չի գազել, 1 տղամարդ եւ 10 կին, 11 կին է թույլատրվում, 10-ը ոչ, 10-ը ոչ, եղավ, շատ-շատ շնորհակալություն Անդրե, ցեներ, ահա Վասիկ քերեսիկ ուրախալի եւ ինչ որ դուք կսիրահարվիք, ես կսիրավին դարբեր իրավիճակի մեջ, եւ հիմա այս արևդրական ծանոթությունները ամիջապես եթե պիտի հյուրընկալեմ Մհերին եւ Արփիին, բայց դուք կգնաք հեռացանել 310-614-9049 համարին եւ ապահովեք ծեր դոմսերը, վերջի վերջո սիրահարված մարդիկ ճաշա պետք է ուտեն, եւ Vertigo events venue հաստատությունը, բայց ես միաթե Vertigo-ի դեպի ասեմ, շատ հետաքրական ճաշատեսակներ գծարայեն, եւ ինչ որ գիտեմ, միշտ եղերից փոլորվին դարբեր են, ուրեմն ապահովեցեք այդ մեկը, իսկ այժմ աստուծո գամքով արևդրական ծանոթություններ։ Նրա երկերը սրտեր են միացնում, դրանց ներքո սեր են խոստովանում, նրա սիրո երկերը երբեք չեն հնանում, նա սիրո երկիչ է։ Սիրահարների տոնին Սուրբ Վալենտինի օրը սիրված երգիչ Անդրեն Լոս Անջելեսում ներկայացնում է իսկական սիրո տոն։
Vertigo Event Venue-ի շլասնող դահլիճում տեղի կունենա տարվա ամենառոմանտիկ երեկոն, բոլոր ժամանակների ու սերունդների սիրված մեգահիթեր, չտեսնված շոու, համեղ ուտեստներ ու սիրո հրավառություն։ Երեկոյի հանդիսավարն է Մհեր Բաղդասարյանը, երեկոյի անակնկալ հյուրն է ամենահայտնի հայ աստղերից մեկը, պարային տրամադրությունը քաղաքի լավագույն դիջեյներից, պատվիրեք տոմսերը հենց հիմա, դարձրու սիրո տոնը անմոռանալի։ Louis Kitchen Emporium խանութ-սրան առաջարկում է նրբաճաշակ, սպասքի եւ բարձրորակ խոհանոցային պարագաների լայն ընտրանի։ Շքեղ եւ ժամանակակից սպասքի հավաքածուներ, նրբակերտ գավաթներ, ծաղկամաններ, սկուտեղներ, ինչպես նաեւ առաջատար ապրանքանիշերի գածաներ, թավաներ եւ կենցաղային այլ իրեր։ Ուրույն եւ խորհրդանշական նվեր եք փնտրում, խնդիր չէ, այստեղ կարող եք գտնել նաեւ ձեռագործ հայկական հուշանվերների լայն տեսականի։ Գեղեցիկ եւ որակյալ սպասքը ցանկացած խոհանոցի եւ տան զարդն է։ Համեցեք Louis Kitchen Emporium եւ ընդգծեք ձեր տան ոչ ինքնատիպությունը. Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Սիեներ, ահա Վասիկ ետ վերադարձանք, հիմա չեմ գիտի, աստուծո գամքով վերադարձանք կամ առանց աստուծո վերադարձանք, բայց վերադարձանք։ Եվ ցեզի եսեմ, որ ցեր զանգերը հիմա չեմ պատասխանել, որ բայց այս հատվածին հետո, եւ որ գուքանք երկրորդ կես ժամին, մի խոսենք սերի քոյության կամ չի քոյության մասին։ Իսկ այժմ իմ հյուրերն են Մհեր Բաղդասարյանը եւ Արփի Գաբրիելյանը։ Ես անուններով շատ վատ եմ։ Ես էլ Ստեփան Թվերել եմ վատ հիշում։ Չէ, անուններով մարդուն կարող եմ մեկ վայրկյան առաջ անուն միտքը, հենց որ իրեն նայեմ անունը ցեմ եւ մարդիկ ինձ գսեմ, որ ասինչ մարդուն կճանչնա, ես անունով ասեմ, չէ, չեմ ճանչնա։ Եվ անակ գրելով երբեմն ամենամտերիմ ընկերներս մեկը եղած գրելա։ Ինչ որ է։ Եթ վերաթարնանք այս օրը, փետրվար 14-ը, որ գսեն ամեն մարդի ուրախությամբ, գուզեն սիրահարվի։ Ձեր թերերը ինչ միտելանա։ Ախ բարի երեկո, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար ձեր տաղավարում։ Ես քիչ մանգիվտ եմ, անակ բարի քաներ չեմ ուզում։ Ես ամեն դեպքում քաղաքավարության կողմից եմ։ Մնացեք, ես անգիվտ եմ ելնում։ Շատ լավ։ Փետրվարի 14-ին, ինչպես նշեց արդեն Անդրեն, քիչ առաջ Vertigo Event Venue-ի սրահում տեղի կունենա երևի թե ռոմանտիկ եւ դրական աուրայի միջոցառում, այո, սիրային միջոցառում։ Իհարկե Անդրեի երկերն են հիմնական ծրագիրը, գիտենք որ Անդրեն սիրո երկիչ առհասարակ նրա երկերը բավականին massական են սիրահարների մոտ եւ տարբեր սերունդների համար։ Լավ է որ եւ ավակ սերնդի համար եւ երիտասարդների եւ մեր սերնդի համար, ովքեր արդեն վաղուց երիտասարդ չեն։ Բայց ամեն դեպքում հատուկ հյուրը նաեւ Արփի Գաբրիելյանը Երևանից, ում բոլորը վստահաբար սիրում են եւ Full House նախագծից եւ այլ հերոստա եւ թատերական պրոյեկտներից եւ կինոնախագծերից։ Արփին ինձ հետ միասին այդ օրը վարելու է երեկույթը եւ իհարկե վստահ եմ որ այլ անակնկալներ եւս կլինեն։ Հոյակապ Արփի, քո դպավորությունը ինչ է, սիրո կհավատաս սերիտուն։ Իհարկե հավատում եմ։ Հավատում ես որ սեր գոյություն ունի։ Այո, սեր գոյություն ունի։ Եվ արդեն եղած 3 հոգի իմ թեմը։ Ստեփան, պատկերացնում ես Արփին չհավատար սիրուն, քանի որ երկում է սիրո մասին բազմաթիվ երկեր ունի, ֆիլմերում խաղում է սիրային տեսարաններ, ինչպես կարող է։ Լեցուն աղջիկեր կան, որ չեն հավատում սիրո, ինչ որ է։ Արփինն են այդ աղջիկը։ Ցեներ, ուրեմն ահա Վասիկ, նայեցեք իմ երկրորդ բաժնի հյուրերս Մհերը եւ Արփին, նույնիսկ ներգաբիդելան այդ սիրո օրվա մաքուր հայերենով Saint Valentine, կամ Valentin, Հայաստան Valentin գսեն, մենք սպրկի մեջ Valentine գսենք։ 3106149049 համարին զանգարեցեք, ապահովեցեք ձեր դոմսերը եւ ինչպես որ էսի Հոյագապ Ջաշկա, գիտեք որ ես ջաշ շատ կսիրեմ, Հոյագապ Ջաշկա այդ սրահին, Վրտուգա սրահին մեջ։ Արփին, այո, ես քեզի չէի ճանչնար, ասի մեկ շաբաթ է որ Աշոտ Ղազարյանի ներգայացումներով աշխարհեցանք Սակրամենտո եւ հիմա գիտի վտանգ ուրիշ տեղեր, արդեն ինձի համար շատ դպավորիչ էր քո թերասանուհի լինելը։
Իսկապես։ Հա, ես նա։ Ես մարդուն երեսինգս եմ, ով որեն է ինքը, մեհերնակիրը, ամեն մարդակիրը։ Դպավորիչ էր քու թերասանական կարողությունդ եւ վարյանի մեջ ինքզինքդ մակուր հայերենով ես եմ ասում եկա, ադապտացնես իրավիճակին։ Այո։ Դեսա հայերեն սկզարկանալ գոն։ Այո։ Հիմա այս պարակային չորեքշաբթի փետրվար 14-ին բիդի երկես, բիդի թերասանական կորձի գադարես, թե բարձրավես բիդի քու քերեցկություն ներգացնես այդտեղ։ Քանի որ ինչպես Ռաֆոն էր ասում։ Քանի որ իմ գործնեությունը սկսել է շատ հետաքրքիր եւ հետաքրքրական է, այն սկսել է հեռուստատեսությունից եւ այն ժամանակ ես եւ Մհերը Բաղդասարյան վարում էինք հաղորդում, ունեինք հեռուստանախագիծ, շատ հետաքրքիր։ Դա եթե չեմ սխալվում 2013 2013 դինոզավրերի հետ։ Այո։ Դինոզավրերի հետ։ Նկատի ունեմ այդքան։ Շատ հին էր։ Ահա։ Եվ փետրվարի 14-ին մենք փոքրինչ վերհիշենք մեր անցյալը։ Այո, մենք գրեթե 4 տարի միասին աշխատել ենք մի հեռուստատեսային նախագծում, որ այդ տարիներին ամենավարկանշայինն էր եւ բավականին։ Եվ հիմա գոյություն չունի։ ԱՄԿ-հարույցը, ինչպես որ այստեղ տեղական հեռուստատեսության ոլորտում քո նախագիծը Ստեփան, մենք էլ մարդկանց դեմքին, հայտնի մարդկանց դեմքին ասում ենք այն, ինչ մտածում ենք եւ ինչ մտածում էր լսարանը։ Եվ դրա համար կրկին քննարկվում էր հաղորդումը եւ այդ դաթարից հետո երևի թե արդեն մի քանի տարի դաթար եւ առաջին անգամ ենք բնականաբար շփվում ենք ընկերներ ենք ամեն անգամ հանդիպում ենք, բայց բեմում առաջին անգամ ենք, չէ՞, երևի։ Բեմում առաջին անգամ կլինենք այդ դաթարից, հետո չնայած մրցանակաբաշխության ժամանակ եւս բեմում եղել ենք, բայց երկուսով չէինք։ Այս անգամ երկուսով կլինենք եւ նոստալգիա կապրենք, ինչու՞ չէ։ Հիշողություններ եւ նաեւ ինչու՞ չէ, սիրո տոնն այդ օրը։ Ինձ թվում է, որ իսկապես մեր համայնքում, այստեղ ես ինձ արդեն Լոս Անջելեսը հայ եմ զգում, որովհետեւ արդեն 4 տարի։ Սփյուռքա հայ ես արդեն։ Սփյուռքա եմ, այո, լավ իմաստով բարի։ Գրեթե 4 տարի արդեն այստեղ եմ ապրում ու իսկապես այստեղի լսարանը, հանդիսատեսը, հեռուստադիտողը շատ ջերմ է ընդունել ու դա շատ պարտավորեցնող է։ Ցավոք սրտի այստեղ համայնքում միջոցառումները շատ են, երաշտական միջոցառումները, որոնք առանձնապես, ինչպես դու ես ասում, մեր երաշտությունը չի դրանք մեր հարևան կամ թշնամի ազգի երաշտությունը եւ այլն։ Եվ այդ առումով կարծում եմ, որ լավագույն հնարավորություններից մեկն է Անդրեի երգերը լսելու, այդ օրը թեմատիկ առումով ճիշտ անցկացնելու։ Եվ սա ընտանեկան, ընկերական, ռոմանտիկ միջոցառում է, կարող եք եւ ընտանիքներով գալ, եւ ընկերներով, եւ անգամ սիրո առաջարկություն անել հենց այնտեղ, եթե նման գաղափար ունեք, եթե ցանկանում եք ձեր սիրելիին սիրո առաջարկություն անել շատ օրիգինալ կերպով, Անդրեի երգերի ներքո եւ անգամ հանրության աչքի առաջ, ապա զանգահարեք նշված հեռախոսամարով, մենք հատուկ մի բան կմտածենք ձեր համար։ Այո, ճիշտ վայրն է եւ ճիշտ տեղը։ Հարցումը։ Համոզեք։ Հունվար 28-ին Սուրբ Սարգիսի դոնն է։ Նորեն հույն մեգը եղած է հայերի հետ կապ չունի, բայց մենք հայերը ընդգրկված ենք իրեն մեր սրբերու շարքին եւ հոդա սովորություն գա սիրո համար, քիշերը պետք է աղի ջաշու դեն երազի մեջ աղջիկը ով որ գուկա իրեն ճուրը գուտա հաջորդ օրը, թերևս աբակային սկսենք Սուրբ Սարգիսին ասենք ճաշկերու սիրո արդարության օր մնանել ինձ ով իրականում սա Սուրբ Վալենտայնին մարդուց աղի ջաշ տակ, որ քիշերը ինչ բադայի իրենց։ Ստեփան, սա այն հազվադեպ դեպքերից է, երբ ես քո հետ համակարծիք եմ։ Վերջապես գրցակ միտքը համակարծիք։ Ես կարծում եմ, որ հայ առաքելական եկեղեցու եւ հասարակության մեջ կա շատ մեծ պատներ, որքան էլ որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք եւ այլն, եւ այլն, մենք միշտ անմիջականությունը բացակայում է հոգեվոր դասի ներկայացուցիչների կամ եկեղեցու աշխատակիցների միջով, մենք չենք կարողանում մեզ թույլ տալ պարզ հարց տալ օրինակ որևէ քահանայի եւ այլն։ Եվ այդ պատնեշը նաեւ եկեղեցու դերի եւ եկեղեցու ձևաչափի մեջ է։ Եվ դրականորեն ես նկատում եմ, որ վերջին 4-5 տարվա ընթացքում հայ առաքելական եկեղեցին երիտասարդական բազմաթիվ նախագծեր է անում, իսկապես դրանք շատ գրագետ են արվում, շատ թիրախային են արվում, շատ բարձր մակարդակով են արվում, եւ դրանց հիմնական մասը կապված է Սուրբ Սարգսի տոնի հետ, նրանք դարձնում են massայական տոնը երիտասարդների շրջանում, ինչը ինձ թվում է եւ կարող է մեր երկրի PR-ին եւ մեր երկրի տնտեսության անգամ օգուտ տալ, չգիտեմ, փոքրիկ հուշանվերներ ճարելով Վալենտինին, իտալացիները իրենց տնտեսության մի մասն են ապահովում, չէ՞։ Նույնն էլ մենք կարող ենք անել եւ եկեղեցին ճիշտ ուղի վրա։ Ես կարծում եմ, որ ամեն ինչը արև դուր է ադոր համար, քանի որ Սարգիսն ահույն էր մեր ասկին հետ կապ չուներ, Վալենտայնը իտալացի էր մեր ասկին հետ կապ չունի։ Բայց մենք սիրում ենք
եւ այդ սիրելու համար հատուկ օր մը հատկացուցած ենք, որ զույգեր կան, ընտանիքներ կան, կողքովի հավաքվին եւ Անդրեին մի դիվայլեն եւ ինչու՞ չէ, ինչպես որ ասիվ թերևս մեգա դե ես միշտ կսեմ չէ, ամեն մարդ կյանքի մեջ մի անգամ էշը լալու իրավունք ունի։ Ինչ որ է, շատ մի նեղվիկ ինձ մեզ երներ, ես չեմ հավատար, բայց կսիրեմ, հետաքրական է, չի ադրում մասին ակրոսին, ծրակրեն է դու, բայց եթե դուք համոզված եք, որ դուք սիրահարված եք, կամ բիլի սիրահարվիք, 3106149049 համարին զանգ արելով սերներ, կմնակ ներկա կտնվիլ այս քեղեցիկ երևույթին, և դասարդություն միրել, լա, և ինչպես որ Անդրեն ասավ, շատ հավանական է, որ ձեր կյանքի ընկերը գտնեք այդտեղ։ Իսկ դուք ոյ մեկ, եթե տեսնեք, որ ոչ զույգ անհատներ կան, պիտի փորձեք մոդենալ իրեն ծանոթացնել ուրիշներուն։ Իմ համար չգիտեմ, բայց Արփինեի պարագայում ոչ, որովհետև ես շատ խիստ գործընկեր եմ եւ անգամ թույլ չեմ տա մարդկանց այո մոտ գալ։ Չէ, բայց եթե տեսնես, որ այդ սեղանին վրան 3 հատ աղջիկ նստած են, մի սեղանին վրան 3 հատ դղա նստած են, ինչու՞ չէ։ Բաժանը նրանք որ էշանան, չէ՞։ Որ դուք մտածում եք, որ մենք կարող ենք լինել ամուրներ, ովքեր նետեր են նետում եւ սիրահարվում։ Հա, այդ այդ առումով կարելի է մտածել արդեն։ Բայց փողի մուննաթի չէ, առանց փողի։ Ահա, իրականում այդ օրը եկեք անենք բացառություն եւ բարեկամություն։ Մի գուցե ասկի պետք է շատանա, չէ՞։ Այո։ Միակ ձևը ասկին շատանալու, ինչպես որ Անդրեն ասավ, մենք որ ծնած ենք, սիրո բդուղներն ենք ծնած։ Իրական դրա մեջ շատ մեծ գաղափարախոսություն կա, բայց ես հասկանում եմ, որ մեր եթերային հատվածը Թերթեր ունի, հանկարծ կխոսեմ, իմ ծրակերն է, ինչու՞ ենք գնալ։ Մենք մեր ոնցով ենք եթե հրաշալի տալու։ Մենք մեզի նստած խոսում ենք, մենք եթե նկարեցիր իմ ծրակերի հարցազրույցները փորվին դարօրինակ են, այսինքն երկու անգամ գիշեսնեմ։ Յուրօրինակ են, Ստեփան, տարօրինակ չեն, յուրօրինակ են։ Եթե կանք հիմա ցեր անհատական ասպարեզի։ Մհեր, գիտեմ, որ կորձնգեր ես Փեն Արմենիա Հերուսալիքի վրա արավոտները Փայրուս հայեր, ծրակիր է գվարես։ Եվ ինչպես որ գիտեմ, մի քանի անգամ ես ահույր եղած եմ այնտեղ, բայց դարօրինակ է, չէ՞, արավոտները մարդկանց ես որ խոսիս, հիմա ես քիչերով որ քիչ մեջ որ զանեն, ամենաչղային կլան, բայց ասած ծրակիր է, որ արավոտ կնե, ամենահանգիստ կլան։ Քու բարակայ նկատած ես արդյոք մարդիկ գմբրնեն քեզ ավելի արավոտները։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է արավոտը թե ինչպես է սկսում։ Եվ ես իրականում հերոստատեսության ոլորտում աշխատելով դեռ երևի թե դեռահաս տարիքից երբեք չէի արել նախագիծ, որը առավոտյան էր։ Եվ ես էլ երևի թե մի մարդ եմ, ով առավոտյան մարդ չէ եւ դժվար է առավոտը քնից արթնանում կամ առավոտյան տրամադրություն չունի։ Բայց ամենակարևորը էներգիան կառավարելու եւ էներգիան ճիշտ ուղղությամբ ուղարկելու հարցն է, որը ես սովորել եմ վերջին մի քանի երևի թե տարի ու կես երկու տարվա ընթացքում։ Հիմա երբ դիտում եմ հին հաղորդումներ առավոտյան, հասկանում եմ, որ ճղայն էի առավոտյան կամ գուցե նա Քուն ճղայն էի։ Այո, լավ տրամադրություն չունեմ։ Իսկ հիմա կարողանում կառավարել էներգիաս եւ դա փորձարությունն արդեն ավելի քեզի։ Դա ոչ թե փորձարության հարց է, այլ հոգեբանության ու հավասարակշռված լինելու հարց է, որը գուցե ժուրնալիստիկայի կամ լրագրության հետ կապ չունի, բայց ամեն դեպքում դա ներքին հանգստությունը, որը երևի թե քոցի եւ ժամանակի ընթացքում է ժամանակի ընթացքում։ Իսկ ինչպես գիտեք, Արփինեն նկարահանվում է բազմաթիվ սիտկոմերում, հեռուստանախագծերում, չէ՞ Արփինը։ Բայց ժամանակ չունի սիրահարվելու։ Այո, իսկ ինչ պետք է սիրահարվի երիտասարդ դարձնել։ Պետք է սիրահարվի, չէ՞։ Երևի, այո, քանի որ հավատում եմ սիրուն, կսիրահարվեմ։ Հիմա ես կգարձեմ, որ 4/7 փետրվար 14-ին բավական երիտասարդներ շարքի պիտք են անան դե։ Ես գործը չեմ խառնում երբեք անձնական։ Ստեփան մի շփոթացում էր Արփինեին, նա շատ պրոֆեսիոնալ մոտեցում ունի յուրաքանչյուր պարագայում աշխատանքին։ Հա, բայց ինքը գնա շատ, ինքը շատ պրոֆեսիոնալ մասնակիցած անձնավորություն է իր գոյը։ Անչափ շնորհակալ եմ այս չափ գեղեցիկ խոսքեր շռայլելու համար։ Շնորհակալություն, բայց գիտես, երդասարտությունը ես ասեցի լավ Թերասանուի է, ինքը լավ դեսք ունի, Ռաֆոնը սավ այդպես, դա Աշոտ Ղազարյանի թատրոնի մեջը, ուրեմն հիմա փեսացիները շարքի պիտի կենան։ Սեներ, ծրակիրը հասավ այս հատվածի ավարտին, ուրեմն շնորհակալություն ուզեմ հայտնել Մեհերին եւ Արփին, որ կարողացած ես այդ ասանք հանկից զրուցել։ Ձեզ ենք շնորհակալ։ Շնորհակալություն։ Իսկ դուք ժողովուրդ, ցեզ մեն մինան թե մի քանի 100-ը շատ չէ, 500,000 հայ Գաբրիա Շերչանի մեջ է։ Մի քանի 100 հայեր 3106149049 զանգարելով ներկա գտնվելով կաչակցեք մի երդասարտ երգիչի, որ յուրահատուկ բաներ կգադարի։ Այսինքն չի ընդօրինակել, այլ յուրահատուկ բաներ կգա,
կստեղծագործե։ Եվ եթե մեր ասկը պիտի քոյադևե, միանգամ նոր ստեղծագործություններով գնա քոյադևը։ Արդյունական ծառայության ամինչապ ես իդ հարցում եմ ցեզի։ Հավատո՞ւմ եք Սերգա, քանի որ ես չեմ հավատում, բայց լիքը ընկերուներ ունեմ։ Տարօրինակ է, չէ՞, ինչպես կնա ասի գալալ։ Աստուծո գամքով արևտրական ծառայություններ են վերջը կշարունակենք այս մեկը։ Փարի Լուիս։ Իրավական դաշտում արդյունավետ օգնություն ստանալու համար անհրաժեշտ է ունենալ լավ իրավաբան, փորձառու, հմուտ եւ բանիմաց։ Խաչ Լո Գրուպ ընկերության ղեկավար Անիտա Խաչիկյանը եւ իր անձնակազմն ամենայն ուշադրությամբ եւ նվիրումով կհետևեն ձեր գործին եւ լավագույնս կպաշտպանեն ձեր շահերը։ Բանկրոպսի, ավտովթարներ, կտակի եւ ժառանգության հարցեր, աշխատանքային դատավեճեր, հաշմանդամության եւ խնամակալության հարցեր, մարմնական վնասվածքներ։ Առաջարկվում է անվճար խորհրդատվություն 818-243-8500։ The Stage California Fusion Restaurant and Cafe. Այցելեք ձեր հաճելի ժամանցի եւ գալի կարիքների համար։ Ուր հիանալի միջավայրում հարմարավետ սրահում Fusion խոանոցի համադամ ուտեստների բարձրորակ սպասարկմամբ կարող եք վայելել նաեւ բացօթյա պատիոն կենթանի երաշտության ներքո։ Այցելեք եւ համտեսեք խոարարների հատընտիր նմուշները։ thestagecafe.com կայքից ցանոթացեք ներկա եւ գալիք միջոցառումներին ու համերգային ծրագրերին։ The Stage Fusion Restaurant. Նրա երկերը սրտեր են միացնում, դրանց ներքո սեր են խոստովանում։ Նրա սիրո երկերը երբեք չեն հնանում, նա սիրո երկիչ է։ Սիրահարների տոնին Սուրբ Վալենտինի օրը սիրված երկիչ Անդրեն Լոս Անջելեսում ներկայացնում է իսկական սիրո տոն։ Vertigo Event Venue-ի շլասնող դալիճում տեղի կունենա տարվա ամենառոմանտիկ երեկոն։ Բոլոր ժամանակների ու սերունդների սիրված մեգահիթեր, չտեսնված շոու, համեղ ուտեստներ ու սիրո հրավառություն։ Երեկոյի հանդիսավարն է Մհեր Բաղդասարյանը։ Երեկոյի անակնկալ հյուրն է ամենահայտնի հայ աստղերից մեկը։ Պարային տրամադրությունը քաղաքի լավագույն DJ-ներից։ Պատվիրեք տոմսերը հենց հիմա։ Դարձրու սիրո տոնը անմոռանալի։ Ցեներ Ավասիկ եկավ հատվածը հաջորդ կես ժամը, որ թուք կրնակ զանգարել եւ ցեր գարձիկը հայտնեք սիրո մասին։ Ես անգերձ օրենց ցեզի եսեմ, ինչպես որ քիչ առաջ ասեցի, ձնողքի սեր զավակի հանդեպ, ընտանիքի անդամներու սեր իրարու հանդեպ, բոլորովին դարբեր չափանիշ է, դարբեր մակուրայնով ասեմ, որ ասենք կատեգորիայի մեջ կգտնվի, իսկ իկական սերի եւ արական սերի իրարու հանդեպ այդ սեր գոչեցյալը ճագերների մեջ բոլորովին դարբեր է։ Դա ադուր համար ես օրինակ համար չեմ սիրահարվիլ, այլ այդ վարյանին, այդ անհադին իկական սերի եւ մի սխալիկ իկական սերի միմիան սիրում եմ։ Իսկ ցեր գարձիկով թուք գարձում եք, որ սեր քոյություն ունի, ինչպես որ թարերեն եկած բամություններ, Ռոմեո Ջուլիետը մեկ կոմնեդած, Անուշի եւ Սարոն միս կոմնեդած, Ավասիկ միջասկային գերբար եւ ասկային գերբարներ, որ մեկը միսին համար կնահատակվի, գխենթանա եւ այլն եւ այլն։ Հետո գարժի աչապաններ արանք մեկ սիրո համար։ Թե ինչ է սերը։ Խնդրեմ, զանգարեցեք, թե ոչ ես բավական բացահայտորեն ցեզի կգնամ ներկայացնել, թե այդ ամոթեներու փագելու, ինչպես կսեն, վերքը փագելու գդորը սեր հասկացություն դված ենք։ Իմիջայլ ցեզի ասեմ, որ 5 շաբթի ուրբաթ եւ 2 շաբթի ուղիղ եթեր չի գա, քանի որ միդի ջամփորտեմ թեպի Թորոնտո, Մոնտրեալ եւ Բոստոն։ Աշոտ Ղազարյանի Երկ Հայաստանի զավեշտական երաշտական այդ քերեցիկ ներկայացումը, որ գայացավ Գիրագի օրը, պիտի ներկայացվի Թորոնտոյի մեջ ամսուն 26-ին, հետո հաջորդ օրը պիտի վերթանք Մոնտրեալ ամսուն 27-ին, իսկ երրորդ օրը ետ պիտի վերադառնանք Բոստոն, ներկայացնենք եւ երկու շաբթի ուշ գիշերին գասնիմ, ուրեմն այս ծրագիրները գրկնություն պիտի լինեն։
բայց լավը, նայեցեք, օրինակ երեքվա առաջարկս վաղը նորեն միտնեմ աբուշների համար։ Կամ նրանք ովքեր չէին լսած երեք ինչսի, վաղը, ասենք, ես կհավատամ, յուրաքանչյուր օր դարբեր հանդիսատես կա։ Այո, կամ մարդիկ, որ ամեն օր դիտում են, բայց յուրաքանչյուր օր դարբեր մարդիկ եւ ադ եկեղեցությունը դարբերությունն է, չէ՞։ Հիմա իմիջալով ցեզ եսեմ, որ առևտրական ծառայության միջավայրի հետ մորցած ես եսելու, որ քինի ֆեստը կա հունիսի 20-ին, քինիի, կոնյակի եւ սիգարի հայկական արդատություններու ներգայացումը Լոս Անջելեսի մեջ։ Նույն գվերատանան յետադմեր հայկական ավանդական սովորություններն, որ մենք ամեն ինչը լավ ունենք, բայց մենք ծանոցելու միջոց չունենք։ Այսինքն, եթե հայկական քինի երկունքի ամենահին քինին է եւ այժմ բավական մեծ բարգեւների կստանա, կհասնի միջին արևելքի մեջ, Եվրոպայի մեջ, իսկ Ամերիկայի մեջ նոր կմնա, բայց ոչ մի բան չենք կդարեր։ Եվ ահա Վասիկ knowledge track այդ դուրքերը ձեր կազմակերպության միջոցով այս մեկն է պիտի իրականանա։ Եվ ինչպես որ գիտեք, ես knowledge track-ով շատ բաներ գնեմ եւ հետո գսեմ ծեր դրամով, քանի եթե դուք PO Box 287 Glendale California 91209 համարին հասցեին ուղարկեք ծեր նվիրատությունները, ուրեմն hashtag ծերտրամով գլա։ Իսկ եթե չուարգեք, ես այդ իրավասությունը ինձի դված եմ, որ hashtag ծերտրամ ասեմ, բայց խորքի մեջը իմ տրամն է։ Նայեցեք, իմ տրամով ցեզի բադիվ եմ դալիս, որ դուք կոչեք ծերտրամը։ Ասա, սիրո արդայության ծերմն է։ Ես սիրում եմ ցեզ, բայց օրինակի համար ծեր բոլորին հետ չեմ գնար ամսին 14-ին, ասենք քրքախարն իրավիճակի մեջ սկացումներ ներգայացնեմ, քանի ես կսիրեմ քրգախարն, ասենք իրարու տպնանք, բայց ամոթ է, չէ՞։ Ուրեմն պետք է սիրո արդայդության չափանիշ մը ստեղծվի եւ այդ ինչ ասեմ, ացենյագը, այդ ուրդեղ, որ ամեն ինչ ամոթ է, բայց եթե որ սեր արդայդվիս, ամեն ինչ սովորական գլա, ինչպես գիտեք, չէ՞, հարսանիկներուն օրինակի համար, ինչու հարսին դունեն ելած ժամանակը հայերը ամբողջ թաղը գփագեն, գգենան, գբարեն, նախքան ինքնաշարժի մեջ նստին, որ երթան թեպի եկեղեցի։ Փաստադրեմ ձեզ, չէ՞, որ ամոթեները փակվին, եւ նայեցեք, մարդ կերբարի ակահության չափանիշ է։ Այսօր հարսանիկները օրինակի համար 100,000, 150,000, 200,000 ասած է։ Եթե տրամունիս եւ գուզես, որ էշուճանդ համար ծախսես, ծախսե։ Բայց եթե տրամ չունիս, բավական երդասատներու բաջար գրլակ, որ բարդքի առնեն եւ հետո 2-3 տարի են բաժնվին, քանի այդ բարդքերը չեն գնար վճարել եւ այդ ծանրությունը, մաքուր հայերենով ասեմ, ջնշումը, ստրեսը, մաքուր հայերենով ստրեսը, աղդոտ հայերենով ջնշումը, այդ զույգերի ցանկին վրա նստե եւ հանկարծակի ուր մնաց այդ սիրո արդահայդությունը, սեր գոչեցյալը, որ սահմաններ չունի եւ չափանիշներ չունի։ Այսօր գարձեք ոյ մեկը չուզեր, որ իրենց էշության մասին անդրադառնալ անգերձորեն, բացի ես։ Նայեցեք, ես ասիր արվեցա եւ որ ամուսնացա, չէի գիտեր, ավելի լավը չէի գիտեր, եւ հայկական հերոստարիկներուն վրա մեկը չի գար, որ փածածրել, որ էշություն է, այդ ինչ որ, նայեցեք, դարբերը մեգումը հետ յանքիդ մինչև վերջը ապրիլը դարբեր հարց է, իսկ ամուսնություն ասկացությունը, որ պետք է սիրով արդայդվի եւ այլն եւ այլն, ադիկա լրիվ էշություն է, եւ գիտեք, եկեղեցին է բարդատրած, անհատն է բարդատրած, ոչ թե հոգեվոր այդ անդասանելի վեր ամբերու մեջ եղած Աստվածը եւ իր հրեշտակները, նրանք չեմ բարդատրած։ Նայեցեք, Աստված Աթամ եւ Եվային մեջտեղ դվավ երկրակունթի վրա եւ չամուսնացուց իրենց։ Իսկ մարդը ելավ ավետարանը ստեղծեց եւ ասա, որ խնձորը գերավ Ադորա մարոցը, եկավ խապեց իրեն խնձորը գերավ եւ հանգարձակի երեխա ունեցան։ Բայց չէ՞ որ այդ սիրային հարաբերությունը թարսյալ ամոթն է, որ սեր փարով գծածկվի։ Հիմա օրինակի համար ոյ մեկ մարդ, ոյ մեկ կին, եթե ասկում են, որ իրարու պետք է սիրապանեն, այո, անունը սիրապանություն տրված, քանի մենք հայերս
ամոթ բարեր չունինք։ Մենք շատ մաքուր հայերեն լեզու ունինք, որ ու մեջը անակ բաներ գոյություն չունի, քանի որ չի գա։ Այսինքն մի սփար գոյություն չունի։ Ինչ կլա, կամ աղջիկը դղային ապտակ կզավնի, կամ աղջիկան եղբայրը գուկա դղային կսպաննի։ Իսկ եթե խապքանքի միջոցով ես քեզ սիրեցի, ահա Վասիկ ծաղկի փունջս, ես պատրաստ եմ քո ընտանիքի առաջկար եւս ել, ես ձեր աղջիկան հետ պիտի ամուսնանամ եւ իմ սուրբ ընտանիքս կազմեմ եւ ցեզի նվիրեմ թորնիկներ, այդ թորնիկ նվիրելու համար անգլոգի միտ մտնա չէ, ամոթը ադիգա, քանի որ հայկական իրականության մեջը մենք կհավատանք Գույս Մարիամի չափանիշին, դղան եւ աղջիկը իրար ու առանց ծպնալու Մարիամ քույրիկին նման երեխա կունենան։ Ավասիկ, այդ ես քեզ սիրեցի հասկացողությունը օգտագործելով ես քեզ շատ կհավնիմ, հաշիվից մեջը 1 միլիոն դոլար գա։ Օ՜, ցույց այնպես շատ կհավնիս։ Այո, այո, 1 միլիոն դոլար ունիմ հաշիվից մեջը եւ պատրաստ եմ առանց ոչ մեկ պայմանի գիսել Ջագդի քրդինքով ամեն ինչս գեսը քեզի դալ, եթե մեգամիս են ինձի թողնես, մի հատ երկու մեգամիս անգողին մտիր հետս։ Այսինքն ես պատրաստ եմ տրամով քեզի ավնել, անգողինի մեջ մտցնել եւ հետո սեր գոչեցյալը կարոզեմ քեզի եւ ընդանիքիդ, փողի մուննատ մակուր հայերենով։ Բայց ճշմարտությունը այն է, եւ որ դղամարդը եւ իգական սերը, եւ որ քոքովի գեցած իրար աչկերու նայած սկում են իրենց ֆիզիկական բահանջկի իրար մե, ոչ թե ամեն մարդ է, նորեն գիտեմ էշ հիմա վաղ միսոր զերուկները մի թերացայինին միցեմ, որ դու շատ վատ բաներ կսորվեցնես կոր մեր աբակասերունտին։ Չէ, սա մարդկային դվյալ է, չէ, մարդկային դվյալ է, ֆիզիկական մարմնային բահանջկ է, բայց կկարողանաս ընել, եւ որ սիրո արդահայտությամբ ներգայանաս, չես կարողանալ ընել, եւ որ ասես, որ բարձրապես ֆիզիկական հաճույքն է իմ բահանջկս։ Ուրեմն սիրներ, մի մօրնակ, որ Armenian Arts Director-ին արդեն 120 էջ եղած է եւ մեջը մի քանի էջեր մնաց զանուցումների եւ գրնակ թուք ապահովել այդ մեգը, այդ համեստ արժեքով։ Հենց որ ջամփորդությունս յետ կվերաթանամ եւ դոբարան կհանձնեմ այդ կորձը, փետրվարի 6-ի աճան գհրադարակվի եւ արդեն քիները կբարձրանան եւ որ ամեն մատկու քիրքի ինքը ծրի է եւ ամեն մատկու զիրանունները մեջ ավերցնել իրենց կորձի արև դուրի, այն ժամանակ քիները արդեն կսկսին բարձրանալ 6-6-ով #ծերտրամով սիրեներ 62 երգիր պիտի բդդիմ եւ վավերակրեմ հայկականը։ Հոսե հիմնական որ դուք չեք հասկանար իմ գադարածս, եթե այդ քրկի մեծ զանցում տնեք, ես այդ դրամը գլենդելի լեռներուն վրան բնակարան բիդի չի առնեմ։ Ավասիկ նմուշը քրկին եւ էջերը արդեն մեջ արակ-արակ կտեսնեք, իհարկե բավական դերեկություններ ավեցված է եւ բաներ որ դուք չեք գիրեր։ Իսկ եթե ես հիմա արևդուրը նեի ցեզի հետ, այդ դրամը գարնեի եւ չէի վավերակրել հայկական երկրակուրտի վրա, այլ գլենդելի լեւներեն եւ թայ մեկ հատ նորդում մը գարնեի, American Dream գսենադոր չէ, գարնեի եւ Գաբրեի, հետո կփոխանցեի աղջիկանս։ Իսկ մեր ասկի ինչ կլար, իր հիմար իրավիճակի մեջը կմնար։ Սեներ արևդրական զանցումները աստուծո կամքով, նայեցեք, աստուծո կամքով էսի, քանի որ կհավատաք դուք, որ մեկը գա վերը եւ իր գամքը ինչ որ ուզե կգադարվի։ Ահա Վասիկ, ես աշապ թեմ եմ խոսում, առանց իր գամքին շատ ավելի բաներ եմ գադարում, քան թե աստուծո գամքով մարդիկ, որը սպասում են մի բան բադահի։ Արևդրական ծանոցումներ։ Աննախադեպ առաջարկ Allen Gwyn Chevrolet-ից, սկսեք 2018 թվականը ձեռք բերելով նոր Chevrolet մակնիշի մեքենաներ բացառիկ ցածր գնով։ Chevy Trax $75, Chevy Cruze $85, Chevy Bolt $155, Chevy Colorado $145, Chevy Volt $245, Chevy Traverse $225. Շտապեք օգտվել 2017-ի ամենազիլ զեղչերից։ Chevrolet, find new roads.
Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը, հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ և համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչերի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank, հեռախոս 818-955-7777։ Ձեր երաժշտության հետ ես երաժշտության հետ ասենք կհարված էի, մի կարծիք որ ուրիշ բան գնեի։ Ուրեմն Սերենև, Facebook-ի վրա գենթանի է, բայց հետաքրական է, որ Facebook-ի վրա այնևն է, սիրո մասին չեն ուզել ավդայդևիլ և ոյ մեկը պամը չէ կրազատ, դե որ իրենցին է գարտում, այլ թիդում են մի անտի։ Ոո, ներողություն պամը եկավ աստեք, կրություն եկավ, դարոն, պարի լույս, մարդ կաբրի, մարդու բես, 20 դարի, գուդե գխմե հորը հաշվույն, իսկ 30 դարի կաբրի իշու բես, որ գազմե ընդանիկ, իսկ կաբրի 15 տարի շունի բես, որ ձրի դահակ գնե, դագը գնե իր զավակներուն, իսկ հետո գաբրի 15 տարի գաբրի բես և մասխարա գլա իր թորնիկներուն պարի լույս։ Հետաքրական է դարոնի մոտեցում այս բացատրությամբ, ուրեմն 20 տարի գաբրիս հորդ հաշվուն, հետո կսկսիս 30 տարի թուն չավ-չավիր ընդանիկ կազմել, ատքի հետո 15 տարի շունի բես գաբրիս, որ երեխաներդ դեղ հասցնես, հետո 15 տարի այդ գաբրիս, որ թոնիկներդ կու վրատ խնդան։ Շատ ժշկրիտ պացադրությում մը գուտագոր դարոնը, իսկ ծեր գարձիքի ինչ է, այս սիրո արդահայդության հասկացողությունը, հիմաք նայցեք ամսուն 28-ին Սուրբ Սարգիսն է, իսկ փետրվար 14-ին Սուրբ Վալենտայնն է։ Եվ նայցեք հետաքրական է, դարվան նորդարին ամիջապես հետո գուքանասոնք, քանի մարդիկ նորդարին միշտ, այս տարի ես պիտի ամուսնանամ, այս տարի ես պիտի ընկերուհի ունենամ, այս տարի երեխա պիտի ունենամ, գիտեք ասանք որոշումներ կառնեն նորդարին ժամանակ, քանի որ Աստված այդ օրերուն ականջը ավելի մեծ կլա ասանք, և հայերուն բանջները ամենը կիմանա։ Եվ ամիջապես հետո գուքա Սուրբ Սարգիսը հայերուն համար, իսկ մնացած բոլոր քրիստոնյա աշխարհին գուքա Սուրբ Վալենտայնը։ Հետաքրական է, Սարգիսը լինելով հույն և ոչ հայ, ներողություն, Աստված կբարձրացնի գոր ինձ, ոչ չգնամ խոսիլ, արդյոք հույները կդոնեն Սուրբ Սարգիսը։ Կամ նույնիսկ դեղիակ չեմ, որ Սարգիս անունով մեկը եղած է հույն, որ Հռոմի գայսրին համար քնթաբեթ եղած է, հետո սկսած է քրիստոնեություն կարուզել, Հռոմի գայսրը ուզած է իրեն ոչնչացնել, փախած է, եկած է Հայաստան, մեկ տարի մնացած է, և Մարդիրոսը, նորեն հունական անուն իր զավակը, հետո նայցեք, նորեն քրիստոնյա է ինքը, բայց քորձի առաջարկ ունեցած է բարսիկների իշխանի շահից կողմից, որ զինվորական լա բարսիկների բանակի մեջը։ Հետո հոդա որ կացած է, իհարկե գրված է, սպաննած է, պաներած է, բայց Աստուծո խոստն ադարածած է, որ մարդիկ քրիստոնյա դառնան։ Ուրեմն մեկ տարի Հայաստան ապրած է ոչ մի հարքանքով, ոչ մի, այսինքն հայերը իրեն հատուկ դեղ չեն տված, կացած է դեղ, բարսիկ թագավորը իր որդուն Մարդիրոսին, Սարգիսին առջևը քուլուխը կգդրե, կսպաննե, հետո Սարգիսին կսպաննե և իր զինվորականները որ գային, քանի որ նույն Հիսուսի պատմության պես է, բարսիկ քնթաբեթները շահին գսեմ, որ մի ոմն գա, որ ծեր արքայությունից ավելի ուրիշ արքայիմը գդարե իր խոստումները։ Եվ նա ինչպես որ Հիսուսին անույններին, ադորանույններին, հետո հայերը, լակ ինչ կործ ունիք թուք հայեր, մինչև Բարսկաստան և տակ, Սարգիսի մարմին անեք, պերեք Հայաստան, այսինքն ատճապ ռուսերենով դեբիլ գսան, ատճապը դեբիլ չէ, բայց լավ արևդուր եղած է, պերած են Սարգիսին, թրած են, և նայցեք Սուրբ Սարգիս բավական եկեղեցիներ կա, Պասադինայ ամեկատ, Հայաստան ագա մեջը, և նույնիսկ Արամ Ասադրյանը, անոր մահացավ դարիներ առաջ, Սուրբ Սարգիս ես կգնամ, երգում ու մեր գվարեմ,
մեկ աս աղջիկան, մի սատ աղջիկան, օրինակ համա նույնիսկ երկա, որ սրանից մի 25 տարի հետո գտավնա տասական հայկական ֆոլկ երաժշտություն, կամ այդ օրվա պապ երաժշտություն գախումնի մեջ ցայները գավելցնեն։ Ինչ կապ ունի մենք Սարկիսին և Վալենտայնին հետո, բայց կապ ունինք սիրո արդարադության հետո, ովքեր չեն գրնար անգեղձորեն իրենց բահանջկը հարցնել և ուզել և խնդրել, և գա, որ մյուսը, նորեն ետ կվերաթարնանք հավատքի կետնի վրա, խապե, որ հարկվիս, խապե, որ ստանաս, խապե, որ տրամադեր ըլլաս, սրանք ամենը եկեղեցին են բարդատրում ձեզի, չէ, կան թե որ առանց խապելու վարյան մգենաս, եթե ես ինչ-որ ես միշ կնեմ, դղա եմ, մարդ եմ, չէ, իրկական ստերին եվ որ գսկամ, որ ես և ինքը այդ վիզիկական աշխարի ուժը, էներգիան մակուր հայրենով գոյություն ունի, արդեն խաղալու, խապելու դեղ չի գա, վարգյանական երեսին գսես, իհարկե, եթե դարիքով փոքր է, ամոթ է, 50 տարի հետո իրեն համար ադիկա գսես, երանի, իսկ եթե ես ողջ լամ, գլլա, եթե ողջ լամ, երանի, որ մեկ ավելի շիտակ է, ասանք խապենք մեր աբակա սերունդին, կամ ճշմարտությունը ասենք իրենց։ Եվ նայցեք, քանի որ ամուսնություն հետո, ամիջապես հետո, կամ ամիջապես 10 տարի հետո, կամ 20 տարի հետո բաժանումներ կան, և քանի որ աստված ինքն է, որ միացրեց և ոչ ոք չի բաժանի, աստծուն է խաբելու ձեռքն է, ինչ կլա, եկեղեցին չի ուսումնասիրել, քանի ոքի բաժնվեցան, իմիջիայլոց Լոս Անջելեսում չի, բայց հերու ուրիշ նահանգներում մեջ եկեղեցիները, եվ որ իրենց ամսաթերթը կանեն, գսեն, այս ամիս 3 հոգի ամուսնացավ, 2 երեխա գնքեցինք, բայց չի գա դագը կրվի, 10 ընտանիք բաժնվեցավ, և սա ասկային հարց է, բայց եկեղեցին կանի, որ միջազգային հարցեր գլուձ է, մեր ասկի հարցը այդ բաժանումի մեջը չեն կրկրվիր, վերջապես, Փարի Լույս, ձեր գարձիկը, Ձեր գարձիկը, Ձեր գարձիկը, ինչ որ է, ավելավ է ես խոսիմ, զանգեցիք, չեք ուզեր խոսիմ, կանի թեր եվս վարժված չեք, հոս մեկը գսե, church is a business, Արդուրը գսե, Բարյուրի Ստեպան, Քովաստի համար ինչ հերախոսը համարով գարող եմ, քորս տբավ, աստված գա վերսիրեներ, քորս տբավ, ուրեմն Արթուր, զանգարե նույն այս տիվին, 818-244-246, 8-ը ծրակրեն հետո, որ ծրակրեն հետո ես կեզի հետ համացայնություններս ընեմ, և կու տրամովը տսկսիմ ուրիշ տեղել ճամպորտել, բայց ասկը թող չի մանա։ Ուրեմն այդպեսով լեսակ տարբերակ մնա ներկայացնեցին։ Հիմա, քանի որ Ստեպան Պարտամյանը նվիրած է իր յանքը ճշմարտության և արվեստի կոյադևման, հայկական արվեստի և ոչ թե արհեստի, Փետրվար 2 և 3 Armenian Arts պատկերասրահի մեջ դեղի գունանա Ջեք Ավետիսյանի Turmoil, Explaining Cultural Identity, ցուցահանդեսը, հոյակապ ստեղծագործություններ ունի այս տղան, և դասարդ տղա է առաջին անգամ գծուցացրվի, խնդրեմ, հայկական բարեկորձական ընդհանուր միություն, արվեստի բաժանում ունիք, համասկային մշակութային միություն, իրանահայ միություն, նոր սերունդ մշակութային միություն, Հայաստանի հայրենագիցների միություն, չեմ գիտեր սպրկա հայերի միություն, որ թուք պետք է մշակույթը դարածեք և ներկայացնեք, ինչու այս երդասապներուն արի չեք դար, քանի որ ապահովված չեք եգամուտը ծերնարգեն, իսկ Ստեպան Պարտամյանը, որուն ջիվերուն է թրամ հասկացողությունը, ահավասիկ թարցյալ գսկսի նվազակույնը մի 24 երդասարդ երդասարդույներուն այս տարվա ընթացքին արիթը դալ Armenian Arts Gallery-ի մեջը իրենց ինքնուրույն և եզագի ցուցահանդեսը կադարեն։ Ինչու, քանի որ knowledge track-ը, որ դուրքերը զերծ կազմակերպություն է, գրնա հովանավոր է այս ցուցահանդեսները։ Եվ արդեն հետաքրական օրեն որոշ անհատներ կան, որ
արդեն մոտեցած են, ասելու որ իրենք պատրաստ են որոշ գումար տալ եւ հովանավորել։ Այս է ճանապարհը ճշմարիտ։ Եվ քալշապտվա առաջարկներից մեկը ամբողջ հայ ազգի էշության, ինչպես կնանք իդ միջազգային ճապանի շո մարդ դարձնել, ադորմատին մի խոսիմ, քալ 3 շաբթի կամ 5 շաբթի։ Եղավ սեներ։ Իսկ այժմ ցդեսություն գսեմ ցեզի, քանի որ միդեվտամ Թորոնտո, Մոնտյալ, Բոստոն, իդ վերաթանամ եւ իդ շարնագեմ։ Իգնում եմ աշխատանքի, խոբանի եմ քնում, աշխատեմ փող սարկեմ կամ որ կարողանամ այլ միս երդասատներու ցուցահանդեսները ապահովել, քանի որ դուք չեք հասկանալ ինչ կգադարվի։ Օրնեցի եւ բահանեցի հասկացողին բարի լույսերը, իսկ չհասկացողին մենք քրիստոնյա չենք, որ ցեզի հավասար չափով բարի լույս մաղթենք։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, բարի լույս։